Արևի խավարման ժամանակ տեղի ունեցած հանդիպումները պատահական չեն, իսկ բաժանումներն անդառնալի են։ Հայտնի աստղապան Գարնե Սարգսյանը խորհուրդ է տալիս Արևի խավարման օրերին հոկտեմբերի 2-ից սկսած չվիճել, հարաբերություններ չպարզել, հարազատ մարդուն ընդմիշտ չկորցնելու համար։ Արևի խաբարումները կարող են ինչպես դրական, այնպես էլ բացասական փոփոխություններ բերել։ Խաբարման ընթացքում ընդունված բոլոր որոշումները մեծ նշանակություն ունեն, քանի որ կանխորոշում են ճակատագիրը մոտակա կես տարվա, երբեմն էլ մի ամբողջ տասնամյակի համար։ Ուրեմն, ինչպես խուսափել 7 և 18 տարվա գաղտնիքների բացահայտումից, ինչպես չարարեցվել ճակատագրական որոշումների հետ։ Որ աղոթքն է, որով անհրաժեշտ է այս օրին դիմել Աստծուն, կենդանակերպի նշանեից ում ինչ անակնկալ է մատուցելու Արևի խաբարումը, ներկայացնում է հայտնի աստղապան Գարնե Սարգսյանը։ Բարդ ժամանակահատված է, չեմ ուզում այդքան բարդացնել, բայց իրականում այդ ամենը կա։ Հոկտեմբերի 2-ին խավարում է բոլոր աստղաբաները աշխարհի մասշտաբով, միջազգային, մեր սահմաններից դուրս սահմանների ներսում բոլորս գիտենք, որ խավարումներն է ամենավերջին խավարումն է խոյ կշերք առանցքում, իհարկե իջնող հանգույցը կշերքում, ցավալիորեն բարձրացող հանգույցը խոյում։ Ինչու եմ ասում ցավալիորեն, որովհետև այն մարդիկ, ովքեր այս պահին խնդիրներ ունեն, ոչ ոք փողզիջման չի գնում։ Եվ արդեն խավարումների միջանցքում ենք մենք գտնվում, դրանից առաջ 17-18-ին, ամսի 18-ին լուսնի խավարում էր, ճիշտ է ձուկ և կույս առանցքում էր, բայց այդ հանգույցները, լուսնի հանգույցները դեռևս գտնում են խոյում, խոյ և կշեք, բարդություններ։ Լուսնի խավարման ժամանակ ինչ-որ իրադարձություններ, գաղտնիքներ բացվեցին, քանի որ այն լուսնի խավարումը իրականում այն արև լուսին օպոզիցիա, լիալուսին, իսկ լիալուսին ժամը գաղտնիքներ են բացահայտում։ Իսկ արևի խավարումը տվյալ դեպքում ամբողջ կուտակումները գտնում են կշերտ կենդանակերպում, և այստեղ գտնվում է նաև սև լուսինը միացված, մերկուրի միացված, կոչվում է ստելիում, տհաճ խոսակցություններ, 9, 18, 27 տարվա վաղեմության, նույնիսկ 36, հա, ամեն 9 տարվա վաղեմության սև լուսնի դիրքով, ամեն 18 տարի մեկ հանգույցները գալիս են կանգնելու դիրքին, դա նեղ մասնագիտականը, բայց մեր լսարանը արդեն հասկանում է, կարմիկ, կարմայով, ճակատագրական, շատ լուրջ իրադարձություններ կարող են լինել, այստեղ ինձ մի քիչ օգնում է, կշերքների համար այսպես մտածումս մի քիչ ավելի մեծ է, կշերք և խոյ, որովհետև այդ ամբողջ կուտակումը կշերք առանցքում և կշերք ենթանակերպում և իջնող հանգույցը, դա նշանակում է, որ փոխզիջում, կոմպրոմիս, որպես այդպեսին չկա, պարբերաբար ինձ մոտապես մեկ շաբաթ 10 օր է դիմում են մարդիկ, անձիկ, որոք հայտնվել են այսպիսի բարդ իրավիճակում, չեն էլ պատկերացնել, որովհետև այստեղ սև լուսին է, սև լուսին է գայթակղություններ է, դա կարող է ինֆորմացիա, միջոցով շփումներում, խաբեություն, չեն էլ պատկերացել, որ կարող է ընկնել այդպիսի դավադրության մեջ, ամանավանդ կշերք և խոյ այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածները։ Պետք է ուշադիր լինենք, ամսի 2-ի արդեն միևնույն է, 1-2 օր է մնացել, չխառնվեք, եթե զգում եք սիրելի կշերքներ, մանավանդ դուք, նաև խոյերը, որտեվ խոյերի դեպքում իրենց զուգընկերները, գործընկերները կարող են իրենց ներքաշել խարդախությունների, դավադրությունների, խարդավանքների մեջ։ Ուշադիր եղեք այնպիսի գործակներից, որոնք կասկածելի են, մանավանդ եթե մերկուրին էլ է կշարքում գտնվում, մերկուրին դա թուղթն է, ստորագրությունն է, խոսքն է, նույնիսկ բանավոր պայմանավորվածությունները, որոնք դուք իրար մեջ ունենաք, դա հիմա արդեն իսկ ապագայի այդ ամեն ինչ կա, չէ, ամեն ինչ ֆիքսվում է մեզ մոտ, տեսախցիկներով կարող են ֆիքսել հետագայում ձեզ, նույնիսկ շանտաժի լեզով խոսել, կշրխը դա դատական գործերն է, պետք է ուշադիր լինենք, և բոլորս պետք է ուշադիր լինենք, սիրելի հայրենակիցներ, խոսակցություններից, եթե զգում եք, որ բարդ խոսակցությունը, որը արդյունավետ չի լինի, թողեք ամսի 2-ից հետո, արդեն ամսի 5-ից, 6-ից, այնտեղ դրական դիրքավորումներ են նկատվում, կշերքը մոտավորապես դեռ 15 օր դրանից հետո արևը կգտնվի կշերք կենդանակերպում, և փոխհամաձայնեսման, փոխադարձ հարգանքի, այո, կշերքը նաև դա է, ներդաշնակություն,
ալտերնատիվ տարբերակներ կարող եք փնտրել, որտեվ Յուպիտերը երկորյակի կենդանակերպում իր ինպուլսներով օգնում է, եթե սա չի ապանա, փորձեք ամեն կերպ հուսափել բարդ իրադրություններից, կոնֆլիկտներից, որտեղ դրանք ճակատագրական են լինել, կորցնել եք ձեր հարազատներին, ձեր գործընկերոջը, ձեր մտերիմ ինչ-որ մեկին, հոգեհարազատ ինչ-որ մեկին, դա սև լուսինն է, դա ձեզ խառնում է ձեր բարեկամների, ձեր ընկերների, ձեր երրորդ անձի միջոցով, որպեսզի կորցնեք ձեր անձնային այդ ներդաշնակության, ձեր լավ որակը, եթե մինչ այդ դուք ունեցել եք, եթե մինչ այդ եղել եք ավելի ճկուն բանակցություններում, խոսակցություններում, հարաբերություններում, այս անգամ ուղղակի այնպես կարող է լինել, որ փոխզիջման չգնաք եւ կորցնեք այն, ինչ հավաքել եք, այն, ինչ ձեռք եք բերել մոտակա 18 տարիների ընթացքում, 9 եւ 18 տարիների ընթացքում, եւ նաեւ 9 տարի առաջ դեպքեր կարող են եղած լինել, այնպիսի դեպքեր, որոնք գաղտնի են, որոնք հանրության աչքից հեռու են, այս ընթացքում այդ իրադարձություններն են կարող են ուղղակի բացահայտվել անսպասելի եւ անկանխատեսելի եւ ազդել ձեր ստատուսի, ձեր բարի անվան համբավի վրա։ Այսինքն հնարավոր է առերեսում անցյալի հետ։ Այո, ոչ թե հնարավոր է, հիմնական դեպքերում մեծամասամբ, որովհետև եւ սև լուսինն է բերում։ Դրանք կարմիր խնդիրներ են, եթե նայենք ուղղակի ստանդարտ ժամանակակից աստղաբանության տեսանկյունից, կարմիր խնդիրները մենք ծնվել ենք համապատասխան մոլորակային դիրքերի ժամանակահատվածում եւ ուղղակի ցիկլեր կան, այդ ցիկլերի պարբերականությամբ մեզ որոշակի խնդիրներ կամ նվաճումներ բարենպաստ ժամկետներ են գալիս։ Տվյալ դեպքում այս ժամանակահատվածը մի կողմից բարենպաստ է, այս խավարումը կբերի հնարավորություններ շփումների համար, այն բարենպաստ կլինի ջերհոս երկորյա կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար, նրանք հնարավոր է գտնել իրենց կյանքի երկրորդ կեսին, որտեղ տրիգոն է անում։ Առյուծ եւ նաեւ աղեղնավոր կենդանակերպերի համար է բարենպաստ։ Մյուս կողմից այն բարդ իրադրություններ կարող է բերել խոյ, այծեղջուր, խեցգետին եւ քշեր կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածների համար, առաջին 10 օրյակի ծնվածներն են, բայց միևնույն է գլոբալ առումը մեր բոլորի քարտեզում, քանի որ բոլորներ գիտեն, եթե չգիտեք համացանցում դիտարկեք, ինչ է աստղաբանական քարտեզը, ռուսերեն աստրոկարտա, այնտեղ ցույց կտա ձեր տվյալները, կարող եք տեղադրել եւ տեսնել ինչ մոլորակային դիրքավորումներ են եղել ձեր ծնված պահին, այսինքն մեր բոլորի մոտ այս ժամանակահատվածը շփումների այնպիսի իրադարձություն, որ դուք կարող եք ուղղակի ներգրավել կոնֆլիկտային իրավիճակների մեջ, ստիպած ուզեք թե չուզեք, ես որպես մասնակից պարբերաբար այդպիսի խնդիրներով ինձ դիմում, ես ճիշտ եմ թե ճիշտ չեմ, ես նշում եմ, որ ես դատավոր չեմ, իհարկե կշեր կենթանակերպը հենց դատարանի, իրավական այդ ակտերի դատավորներին ներկայացնող այդ կենթանակերպն է, փոխհարաբերությունները յուրաքանչյուրի իր կողմը կքաշի, չեն փողզիջման չեմ գնա։ Իմացեք այս պահի համար, եթե յուրաքանչյուր դեթեի լսում եք ինձ, եթե դուք փողզիջման չգնացիք, հետագան կորցնել եք ձեր տան անդամին, ձեր ամենամտերիմ մարդուն, որը ձեզ շատ հոգեհարազատ է եղել, որի հետ կիսվել եք, որի հետ ապրել եք շատ դառը եւ այսպես երջանիկ օրեր, մտածեք այդ մասին, փորձեք փողզիջման գնալ, եթե մարդիկ կան խնդիրներ են։ Ինչ եմ ասում, որ տան անդամներն են ներքաշեն, որտեղ այս խավարման մեջ մարսն է, մարսը խեցգետնում է, այն կոնֆլիկտային մոլորակ է, խեցգենի տինը, տուն, ընտանիք, հարազատներ, հուսանք, որ ամսի երկուսի մոտակայքում մեր թշնամիները ինչ-որ բաներ չեն մոգոնի, ինչ-որ դավադրություն չեն սարքի, գաղտնի նրանք կարող է լրտեսական խումբ ուղարկեն, սև լուսինը կշերքում տեղանք ուսումնասիրելու համար, ինչ-որ ագրեսիա, դավադրություն, դիվերսիա կազմակերպելու համար, այ ամսի երկուսը դրանով է ավելի այսինքն վտանգավոր իրավիճակը հոկտեմբերի 2-ին է, հետագայում կարող ենք շրջանցել։ Ինքը ակտիվությունը ընդհանրապես խավարումը 6 ամսվա ակտիվություն է ունենում, բայց միջև 3 ամիսը պիկ է, իսկ առավելապես բարդ է մոտակա մի քանի օրերը խավարումից
3-4 օր առաջ, 3-4 օր հետո ամենաբարդ իրավիճակները։ Ես ձեզ ասեմ, որ արդեն իսկ լուսնին խավարումից առաջ մարդկանց կյանքում անկանխատեսելի, անսպասելի իրավիճակներ, անդառնալի հետևանքներով այնպիսի բաներ է տեղ ունեն, որ ուղղակի մարդու մտածողության ուղեղի այդ սահմանին չի տեղանում, ինքն էլ չեմ ասում հանցագործ, նա ով սխալներ է գործել, չէ, հանցագործների հետ բնականաբար գործ չունեմ, դրանք այլ անձիք են, դրանք այլ շրջանակների են պատկանում, ընդհանուր առմամբ բառացիորեն նշեցի, մարդիկ, որոնք մեղքեր են գործել ուղղակի, հա, ցանկանալով պետք է իրենք են զարմացած, ինչպես դա տեղ ունեցավ, բայց ինչևէ, արել են։ Արել են եւ պատասխանատվություն են կրում։ Իսկ կան որոշակի, այսպես ասած, ծեսեր, որոնց գործածության միջոցով հնարավոր է շրջանցել այդ բացասական էներգետիկան։ Ցավալիորեն ծիսակարգերին ես չեմ տիրապետում, որտեղ առաջին մասնակցությամբ ես ինձ համարում եմ աստղաբան, երկրորդ մասնագիտությամբ հոգեբան եմ, երրորդ մասնագիտությամբ այն կրթությունը, որ ունեմ, լեզուների մասնագիտ եմ, բայց փորձեմ այստեղ ես ինչ որ աֆիրմացիաներ, որոնք ուղղակի կոգնեն, շրջանցեն։ Ես հենց դա նկատի ունեմ։ Հա, աֆիրմացիա փորձեմ, հիմա այստեղ եթե մենք դիտարկում ենք, Տեր Աստված, ուրեմն Տեր Աստված մաքրիր իմ միտքը հոգին, մարմինս, ներիր գիտակցված եւ չգիտակցված մեղքերս, ազատիր կարմայի կապանքներից։ Եվ ինչ է այս խորհուրդ, հա, աֆիրմացիա է, սա այս բարերի շարանը այն դրական իմպուլսներ է ստեղծելու ձեր օգնը, բայց դա չի նշանակում, որ դուք պետք է դա ասեք, հետո շուրջ գաք, կրկի մեղքեր գործեք, սուտ խոսեք կամ այսպես փոխադարձ մեղադրանքներ հղեք, այո, ի սրտե պետք է ասեն եւ հետեւեն։ Մինչև հոկտեմբերի 2-ը։ 2-ից հետո էլ 3 օր, օրը 3 անգամ կամ 7 օր, 3-ից 7 անգամ, ինչպես կցանկանան, 3 օր թող ակտուալ լինի, առավոտյան ցերեկը 3 օր անգնելուց հետո։ Այդպիսի այս աղոթքը ինձ համար սա աղոթք է իրականում, շատ օգնել է մարդկանց իրենց անձնական կյանքը կարգավորել եւ նաեւ բալիկ ունենալու համար։ Հաջորդ անգամ կհնչեցնեմ այդ աղոթքը, կհիշացնեք, շատ է եղել, որ ասել են եւ ունեցել են։